աշխատանքները կազմակերպած են այնպիսի հաշվարկով որ մինչև տարիվերջ ավարտենք բնակելի տների կառուցման եւ բնակեցման գործընթացները Կառավարության ներկայացուցի այս հայտարությունը, որը արվել է փետրվար ամսին, վերաբերում է Շորնուխում տարեսկզբին མկնարկած բնակելի տների կառուցման գործընթացին։ Արմեն Ղուլարյանը դերևս փետրվարին, երբ ներկայացնում էր Շորնուխում Նորթաղամասի կառուցման ծրագիրը, վստահեցնում էր, բնակեցումը նախատեսված է, բնակեցում է տարեվերջին։ Գործադերի նոյեմբերի 25-ին նիստում Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հետաքրքրվեց շինարարության ընթացքով։ Պարզվեց ավարտական փոլիմասին դեռ խոսք չկա։ Պարոն Ղուլարյան, Շորնու Շինարությունը ընդանում է որոշակի խնդիրներ կային, հիմա վերսկսուած է ամբողջཐափով, աշխատանքները ընթանում են եւ հույսունենք, որ պայմանագրով համաձայնեցում 2022 թվականի առաջին կիսամյակում կավարտեն ամբողջությամբ, թագամաս առանց մանրամասնելու թե ինչ քնթիների մասին է խոսքը քաղաքաշինության կոմիտեի նախագահը փաստորեն տների կառուցումը ավարտելու ալժամ կետ նշեց Ժոնուխում շինաշխատանքների հետ կապված քնթիների մասին մամուլը գրեց երբ ադրբեջանական կողմը գորիսկա ների հետ ֆակտը MİE 0-ից օիծում չերկես նաև քաղաքաշինության ծրագրերի իրականացման վարչության պետ Արսեն Միրզոյանը։ Շինարշավտանքները ընդհատում են մեծացավալ շինանյութերի տեղափոխում աշխատույժի այլ բնակավայրերից ամենօրյա այից կամ տեղափոխություն հա դեպի շին հարապարակ եւ վերջին իրադարձությունները պայմանավորված որոշ ժամանակահատված լոգիստիկ խնդիրներ եղան շինանյութերի տեղափոխման բայց ներկապային կարծես թե դրանք կարգավորված են այլ entrankային ճանապարով մոտեցում հնարով էլ լինում ապահովել եւ ներկա ապայները շինաշխատանքները ընդհանում են ամբողջ թափով։ Պաշտոնյայի խոսքով տների կառուցման հիմնական մասը միջև տարեվերջ կավարտեն, բացառությամ ներքին հարդարանքի։ Ներկա ապայն ըստ Միրզոյանի բոլոր 13 տների կառուցման աշխատանքները զուգահեռաբար են ընդնանում։ Որոշների հիմնակը մաղքը ամբողջությամ պատրաստ է։ Որոշների դեպքում արդեն տանիկներ են կառուցվում։ Կոմիտեի իրավասու պաշտոնյան տների շահագործումը աշխատելու ալប៉աճառներել է նշում մեկտան կառուցումով կամ 13-տան կառուցումով չի ավարտվում, քանի որ ինքը թաղամասային կառուցապատումը ենթաթանում է նաև արտակին ինժեներական ենթակառուցվածքների կառուցման, մոնտաժման աշխատանքներ, մասնավորապես էլեկտրամատակարարում, ջրամատակարարում, կոյուղու համակարգունենք տեղադրվող մակերման կայանով, որոնք են, եւս ենթաձերվում են ընդհանրական մոտեցում Նոյեմբերի <N -2> 9-ի հայտնի դեպքերից հետո Սյունիքի մարզի Շորնուխ ամայքի 1-տասնակից ավելի տներ հայտնվեցին ադրբեջանական վերահսկողության ներքո։ Հենց սրան էլ հաջորդեց այնտեղ նոր տներ կառուցելու կառավարության նախաձեռնությունը։ Թեև ընդհանուր ծրագիրը նախատեսվում է ավարտել 3 տարվա ընթացքում, այդուհանդերձ տների կառուցման համար կառավարության ծամանաջ ժամկետը 2021-ի ավարտն էր, ինչն ըստesteության հետաձգվում է։ Քաղաքաշինության ծրագրերի իրականացման վարչության պետ Արսեն Միրզոյանը հույս ունի 2022-ի ս कागर्जमा